Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի և նրբագեղության դռները ձեր առաջ, հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչև 75% բացառիկ զեղչով։ Հարգելի գործընկերներ, այս տարի իհարկե շատ գեղեցիկ ձմեռ ունենք մենք Երևանում, շատ ձյունառատ ձմեռ ունենք, և իրականում իմ պարբերաբար դժգոհությունները, որ այստեղ այս դահլիճում բարձրաձայնում եմ, նաև պետք է ի հակադրումն դրան նախ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ դեկտեմբերից սկսած մինչև հիմա ինտենսիվ աշխատել են։ Հարյուրավոր մարդիկ, ովքեր որ օր ու գիշեր աշխատել են, որ մեր ճանապարհները անցանելի դառնան, մեր այթերը անցանելի դառնան, իհարկե, և որոշ դեպքերում իհարկե ունեցել ենք խնդիրներ, որոնց մասին խոսեց պարոն Արեյանը, և իրականում իմ դժգոհությունը կամ իմ մտահոգությունները միմիայն մի նպատակ ունեն, որ հաջորդ անգամ մենք էլ ավելի պատրաստված լինենք, մենք ունենանք ավելի նորարարական լուծումներ, և իրականում մենք իմանալով, որ տեղումները լինելու են ցերեկը, որը շատ է դժվարացնում մեր աշխատանքը։ Մենք այն առաջին ձյունը երբ եկավ գիշերային ժամերին, իրականում շատ լավ և արագ արձագանքեցինք, առավոտյան արդեն ամբողջ ձյունը, կարելի ասել, բոլոր հիմնական փողոցները անցանելի էին, դեկտեմբեր ամսվա մասին եմ խոսում։ Այս պարզ է, եթե արդեն այն ժամերին է գալիս ձյունը, երբ երթևեկությունը ինտենսիվ է, այդտեղ մեր գործը մի փոքր դժվարանում է։ Բայց շնորհակալություն ասելով հանդերձ, ընդունելով, որ այս տարվա պայմանները իրապես անոմալ էին, իրապես ձյան քանակը շատ էր, իրապես խնդիրները ավել էին, ես ուզում եմ մի քանի բանի վրա այնուամենայնիվ մենք կենտրոնանանք կառուցողական տրամաբանությամբ, և սա խնդրում եմ որպես մեղադրանք չընդունել։ Ես կարծում եմ, որ մենք հաջորդ տարի պետք է պատրաստված լինենք նորարարական լուծումներով խնդիրները լուծելու, մասնավորապես մենք իմանալով X, Y, Z ժամերը, նոր տեխնոլոգիաներ կան, կարծում եմ, որոնք որ պետք է մենք էլ փորձարկենք, մասնավորապես ջրի լուծույթով աղի նախօրոք ցանումը փողոցներում։ Այսինքն կան մեթոդներ, որոնք որ մենք պետք է փորձարկենք, պարոն Արեյան, և կարծում եմ դա էլի մեր որոշ խնդիրներ կմեղմի։ Ինչ վերաբերում է մայթերին, ինչ վերաբերում է բակերին, այստեղ դեռևս խնդիրը տեսնում եմ, և իրականում այստեղ երևի համակարգային նոր լուծումներ են նույնպես պետք, որովհետև միայն Երևանի քաղաքապետարանի տեխնիկան, ինչքան էլ որ մենք ավել գնենք, մեզ թույլ չի տալու ամբողջ ծավալը փակել, և համատիրությունների հետ աշխատանքը կոորդինացնելու մի հատ նոր մեխանիզմ է մեզ պետք, և մեր մասնավոր գործընկերները, որոնք որ իրապես այս տարի շատերը այս տարի բացահայտեցին, որ իրենք ունեն պարտավորություն իրենց դիմացի մայթերը մաքրելու, ասեմ ավելին, ուզում եմ այդ գործընկերներին մի վատ լուր էլ հայտնել, իրենք առհասարակ ունեն պարտավորություն իրենց դիմացի հատվածները տարին 12 ամիս պատշաճ տեսքի բերել և հետևել, որպեսզի իրենց դիմացի հատվածը լինի 48N ավագանու որոշման ստանդարտներին համապատասխան։ Եվ իրականում էս կրկին այն դեպքն է, երբ որ մենք, այսպես ասած, մեր քթից այն կողմ շատ չենք տեսնում և մեր դռնից այն կողմ համարում ենք, որ տենց օտար և թշնամուն պատկանող տարածքներ են։ Բայց դա այդպես չի, և ավագանին դեռևս տարիներ առաջ այս որոշումները կայացրել է։ Եվ հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել մասնավոր գործընկերներին մասնավորապես, որ դուք ունեք ձեր դիմացի մայթերը մաքրելու պարտավորություն, իսկ մեր վարչական շրջանները ունեն պարտավորություն այդ մեխանիզմը աշխատացնելու, մասնավորապես այն գործընկերներին, ովքեր որ չեն ենթարկվում այդ պահանջներին, տուգանելու։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ մեր կատարված աշխատանքներին, հաշվի առնելով ծավալը արված եկած ձյան և իրականացրած աշխատանքները, ես կարող եմ համարել բավարար։ Իհարկե, լավ համարել չենք կարող, որովհետև ունեցել ենք կոնկրետ օրեր խնդիրներ, բայց բավարար կարելի է համարել, որովհետև մեր ճանապարհները X ժամանակ հետո, նվազագույնը 24 ժամից 36 ժամ հետո, ինտենսիվ ձյունը գալուց հետո ամբողջությամբ անցանելի են, այսինքն խնդիրները ամբողջությամբ վերացված են լինում։ Հետևապես հիմա պետք է աշխատենք, որ այդ ժամանակը կրճատենք, այսինքն նույնիսկ եթե ցերեկային ժամերին է գալիս ձյունը, մենք պետք է կարողանանք այնպես անել, որ այդ միջինացված ժամանակը էականորեն նվազի։ Պարոն Արեյան, եւ խնդրում եմ հաջորդ ձյան գալուց եկեք այդ փորձարկումները սկսենք արդեն իրականացնել թեկուզ մի քանի փողոցների վրա, մենք մեր փորձով համոզվենք, եթե աշխատող է, եկեք այդ նոր մոդելները արդեն լայնորեն կիրառենք, մասնավորապես աղի եւ ջրի լուծույթները նախօրոք փողոցների վրա ցանելու հնարավոր տարբերակ կամ այլ տարբերակներ, որոնք դուք կքննարկեք, եւ այլ լուծումներ, որոնք որ կգտնեք։ Շնորհակալ եմ։ Իդեալ համակարգը բացում է եվրոպական որակի եւ նրբագեղության դռները ձեր առաջ, հնարավորություն ընձեռելով ձեռք բերել եվրոպական արտադրողների լավագույն նմուշների նշված տեսականին մինչև 75% բացառիկ զեղչով։